ai papik, nair vonze yerkink gunavorvel. Ai tinch guineren, ai tinch rashke. Ai sarashka, parzapes bnutyan parz yerevuyte. Yev kochvum e tsiatsa. Tsiatsa? Isk da inch e? Lav. Nair yerkinkin. Ինչ գույնի լույս ես տեսնում արևի շողերին նայելիս? Դեղին, սպիտակ. Կարելի է եւ այդպես ասել։ Հենց այդ սպիտակ լույսն է, որ իր մեջ ներառում է ծիածանի բոլոր գույները։ Բայց այդ ո՞նց։ Հիմա բացատրեմ։ Երբևէ մտածել ես, ինչու է ծիածան առաջանում հենց անձրևից հետո, երբ արև է փայլում։ Արևի ճառագայթներ անցնելով ջրի կաթիլների միջով բեկվում են և բաժանվում 7 գույնի։ Իրոք, որ հրաշք է։ Դե ասա, ինչ գույներ ես տեսնում։ Դեղին, կարմիր, կանաչ, կապույտ, մանուշակագույն, երկնագույն, նարինջագույն, վայ, ինչ շատ են, խառնեցի, պապիկ! Իսկ գիտես, որ կա մի նախադասություն, որի օգնությամբ կարող ես հիշել ծիածանի գույների հերթականությունը? Չէ, ասես? Կատուն նստած դռան կողքին երազում է կերի մասին. Կատուն նստած դռան կողքին երազում է կերի մասին. Ահա քեզ մի փոքրիկ դաս բնագիտությունից, իսկ բնությունը շատ հրաշքներ ունի, որոնց մասին ես քեզ դեռ կպատմեմ, իսկ մինչ այդ հիշիր, որ բնությունը պետք է պահպանել և սիրել, որպեսզի չդադարեն հրաշքները։ Դե գնամ պատմեմ ընկերներիս ծիածանի հրաշքը և ասեմ, որ պետք է պահպանենք և սիրենք մեր բնությունը։